գործընկերներ, պետք է ներողություն խնդրեմ թեմայից շեղվելու համար, ուղղակի երեք գիշերը մի դեպք է կատարվել, որը չէր կարողան արձագանք մնալ։ Երեք գիշերը քաղաքացին փակելով իր վարձակալած տարածքի դռնելը եւ պատրաստվում էր տուն գնալ, նրան մոտեցել են երկու սևազգեստ մարդիկ։ Հարբած, ներկայացել որպես ոստիկան ու կասկածելով, որ մարդը թալանում է այդ տարածքը, սկսել են հրելով փորձել մցնել մեքենան։ Քաղաքացին պահանջել է թղթերը եւ իրոք մարդիկ պարզվել են, որ ոստիկաններ են։ Ոստիկանները ծեծելով եւ բրթելով մարդուն մցել են մեքենա, շարունակել են ծեծը մեքենայի մեջ, մարդուն հասել են ոստիկանական բաժանմունքի մոտ, հանել են մեքենայից, բաժանմունքից դուրս են եկել էլին ոստիկաններ, շարունակել են ծեծել քաղաքացուն եւ հետո մտածել են իմ ոստիկանով ճանաչել է քաղաքացուն, ենթադրաբար թաղայինն է եղել եւ ասել է, հա, ես ճանաչում եմ նայդ տարածքի վարձակալն է, եւ ասել են, լավ, դե գնա, այսինքն քաղաքացուն բռնել են, ծեծել են ու բաց են թողել ոչ մի բանի համար։ Եվ ես կարծում եմ, սա ես պնդում եմ, որ սա չպետք է անհետևանք մնա։ Արդեն դիմել ենք, հաղորդում տվել ենք հանցագործության մասին եւ ոստիկանապետի ուշադրությունն եմ հրավիրում սրա վրա եւ ցավում եմ, որ վարչապետի հորդորը սևազգեստ մարդկանց դեմ պայքարելու ոստիկանությունը այսպես է ընկալել։ Ուզում եմ պարոն Օսիպյանին լսել, արդյոք այսպես են ընկալել այդ հորդորը պայքարելու մարդկանց դեմ, ովքեր վտանգում են մեր հասարակության հանգիստը, ու ամեն մեկը հիմա կարող է վտանգի ենթարկվել, որ սևազգեստ ոստիկանները կարող են մոտենալ ու ծեծել։ Կոչ եմ անում ոստիկանությանը անհապաղ գնալ գործի հետքերով եւ ամենախիստ պատժի արժանացնել նման ոստիկաններին եւ նման պահված երբեւե դրսեւորած ոստիկաններին։ Շնորհակալ եմ, կներեք կրկին թեմայի շեղվելու համար։ Մանե Թանդելյան, բայց պարոն Գորգիսյան, դրամատիզացնելու ինչ կարիք կա, որ հանցագործություններ բոլոր երկրներում տեղի ունենում, դիմեք պարտական մարմիններին։ Ինչ է, դե բայց ի՞նչն է խնդիրը։